կանգնել փողոցի մեջտեղը իր Աշխարհասյան դիմաց այս պաստառով ցույց տալու իմ վերաբերմունքը իր նկատմամբ։ Իմ կողքին անգամ արդեն ամեն օր ես ակցիա եմ անում, տնից արդեն դուրս եմ գալիս, ոստիկանները ես տա տան մոտից արդեն ինձ այսպես կողքից քայլում են, մինչև այստեղ, ուրեմն այդ ոստիկանները փորձեցին դուրս տան, մեկ հոգև այդ ոստիկան փորձեց դուրս տան, այնուամենայնիվ ես վազեցի ուրեմն փողոցի մեջտեղ, ուրեմն ինձ տվում ա, որ իհարկե շատ ավտոշարասյունը իր ճանապարհը փոխեց, շեղեց, ես արդեն այդ ոստիկան որ չէր թողում ես գնայի, ուրեմն վայր ընկա, միասին վայր ընկանք ավելի ճիշտ, այդ ոստիկանն էլ ինձ է, ավտոշարասյունը ճանապարհը փոխեց մեր կողքով անցավ։ Իշխանությունները իրենց բուժանձնակազմը հաստատ գիտեին, ների առողջական հետ կապված պրոբլեմները իրանք գիտեին, ու ինքը իրենք շատ լավ գիտեին, որ Արթուրը մահանալու է, դա այսպես ասած մենք որ կամ փաստաբանները ահազանգում էին, որ Արթուրը նույնիսկ գլուխը թեքելուց արդեն բերանից արյուն է հոսում։ Ինչպես գիտեք, ԿԿՀ վարչությունը հերքում էր այդ լուրերը, որ նա արյունային փոստում չի ունեցել, նրա առողջության վտանգ չի սպառնում եւ իրենք շատ լավ դա գիտեին։ Ես այսօր հիշեցի նաեւ Անդրանիկ Քոչարյանին, երբ որ բամպիս տողեցին, մի քանի օր հետո նա մահացավ, ուրեմն դա շատ պլանավորված սառնասրտորեն իշխանությունը իր բոլոր օղակներով Սերժ Սարգսյանից սկսած մինչև դատապարտյալների հիվանդանոցի գլխավոր բժիշկը եւ բոլոր պատասխանատուները, Արփինե Հովանեսյանը, ԿԿՀ վարչությունը, բոլորը շատ լավ իմացել են սառնասրտորեն դանդաղ եւ ծրագրված իրեն սպանել են, Արթուրին սպանել են իրենք, նրան չէին կարող ներել այդքան ստոր արարածներ, այդքան ստոր, սկսած Սերժ Սարգսյանից մինչև այդ բուժակազմը, որոնք այդքան ստոր են, որ իրանց չնչին շահերի համար կարող են մարդը սպանել, սա նորություն չի։ Արթուր Սարգսյանը ուղղակի օրեն են տիտանական դեպքներ, որը ավելի շատ աղմուկ բարձրացնում, բայց սա այս հասարակության եւ առաջին հերթին իշխող համակարգի հատկանիշը նա, ստոր սառնասիրտ մարդասպաններ, ամեն ստորության ընդունակ։